Սյունիքում տարին սկսվեց տոնական տրամադրություն ապահովող բոլոր նախադրյալներով, զարդարվեցին մարզի բոլոր համայնքները, հանդիսավոր միջոցառումներով վարվեցին տոնածառի լույսերը։ Գորից համայնքում գլխավոր եղևնու լույսերը վառեցին Արցախ գնալու հնարավորությունից զրկված արցախցիներն ու նրանց փոքրիկները։ Արդեն մեկ ամսից ավել է Ադրբեջանը էկոակտիվիզմի շինծուքի տակ արգելափակած է պահում Գորի Ստեփանակերտ մայրուղին, Արցախը Հայաստանին եւ արտաքին աշխարհին կապող միակ միջանցքը։ 1100 արցախցի 36 օրը տուն վերադառնալու հնարավորություն չունի։ Ճանապարհի արգելափակումը նրանց ստիպել է հանգրվանել Գորիսի եւ Երևանի հյուրանոցներում։ Գորիս համայնքի 17 հյուրանոցներում օթևանում է 506 արցախցի։ Կառավարության հունվարի 12-ի նիստի օրակարգում 96 միլիոն դրամ հատկացվեց Սյունիքի մարզպետարանին հյուրանոցների ծախսերը փոխատուցելու համար։ Գորիսում ժամանակավորապես ապաստանած արցախցիներին օգնել են նաև միջազգային և հասարակական կազմակերպությունները։ Սիսիան խոշորացված համայնքում 2022 թվականի սեպտեմբերի 25-ին տեղի ունեցան թիմ ընտրություններ։ Համայնքի ավականու համար պայքարում էր 2 դաշինք եւ 5 կուսակցություն։ Նրանցից ոչ մեկին չհաջողվեց տանձնել Սիսիան համայնքի ղեկավարի պաշտոնը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ Սիսիան համայնքում ավականու համամասնական կարգով ընտրություններ տեղի կունենան այս տարվա մարտի 26-ին։ Մինչ նոր ընտրությունները վարչապետի որոշմամբ Սիսիան համայնքի ղեկավարի պաշտոնակատարը Արմեն Հակոբյանյանն է։ Մեկնարկել է Սյունիքի Պարեկային ստորաբաժանումում ծառայել ցանկացող քաղաքացիների եւ ոստիկանության ծառայողների դիմումների ընդունման գործընթացը։ Ոստիկանության բարեփոխումների համատեքստում նախատեսվում է նոր Պարեկային ծառայության գործարկումը նաեւ Սյունիքի մարզում։ Այդ նպատակով հունվարի 10-ից 11-ը Սյունիքի մարզի Կապան եւ Գորիս համայնքներում ոստիկանության կադրային քաղաքականության վարչության եւ ոստիկանության կրթահամալիրի ծառայողները ընդունեցին ծառայել ցանկացող քաղաքացիների դիմումները։ Պարեկային ծառայության աշխատակիցների համար կսահմանվի բարձր աշխատավարձ, ամսյա վերապատրաստման ընթացքում կտրամադրվի նվազագույն աշխատավարձ, նոր պարեկային միջոցներ, սպառազինություն, հանդերձանք եւ այլն։ Սյունիքի մարզի Կապան, Գորիս եւ Տեղ համայնքների անասնապահությամբ զբաղվող բնակիչներին հատկացվել է սոցիալական աջակցություն։ 44-օրյա պատերազմի եւ 2022 թվականի սեպտեմբերի 12-ից 14-ի Ադրբեջանի ռազմական ագրեսիվ գործողությունների հետևանքով Սյունիքի մարզի անասնապահներից շատերը կրեցին մեծ վնասներ։ Հակառակորդի ագրեսիայի հետևանքով տարբեր տեսակի խոշոր, մանր եւ միջին անասնագլուխներ հայտնվեցին մարտական գործողությունների տարածքում եւ հափշտակվեցին հակառակորդի կողմից։ Մարզի 3 համայնքներում անասնապահ հությամբ զբաղվող 124 բնակչի գնաց վնասները փոխատուցելու համար կառավարությունը հատկացրել է 288 միլիոն 385 հազար դրամ։